մեծ վտանգ են ներկայացնում։ Վնասների մեծ մասը ներմալորակին հասցնում է հենց այդ պլաստիկը, որն ուղղակի թափվում է այդ պատճառով չնախատեսված վայրերում։ Իսկ գիտեք, թե պլաստիկի աղտոտումը որ հավանասաբար է ազդում մեր երկրի մակերևույթի վրա։ Հիմնական մտահոգությունները կապված ունեն այն բանի հետ, երբ ընկնելով գետի խառնում են փոքր մասնիկների հետ եւ մաքրելը միայն հիմնական հետևը անելու։ Բացի այդ, պլաստիկի քայքայման ընթացքում կարող է անջատվել մեթան, որը շատ ուժեղ ջերմոցային գազ է եւ կարող է նպաստել գլոբալ տաքացմանը։ Նույնիսկ այդ քիմիկատները շատ հեշտությամբ կարող են հայտնվել մոտակայքներում եւ ջրերում, որոնք մեծ վնաս կարող են հասցնել մարդկանց ու ջրերում։ Չէ՞ որ աշխարհում միակն ենք, ովքեր ունեն շատ ցայտակներ եւ վայելում են գազամորը։ Մեզանից յուրաքանչյուրը պետք է ուշադրություն դարձնի, ես գալիս եմ ձեր գործերի դիմաց։ Վերջապես փոխենք մեր վարքագիծը այստեղ, մեր երկրում։ Որքան էլ մեր կյանքը դառնա բարեկեցիկ, չախտոտենք մեր երկիրը։ Կամ աթափոն առաջացնելի սխելացի եւ գրագետ վարվենք մենք եւ մեր հետագա սերգիտակիցները։ Դուք եթե վեր հարցնել եք ձեզ, թե որեն գնում են ապրանքները, որոնք մեզ այլևս պետք չեն։ Մասնավորապես պլաստիկա շշեր, որոնք ահանում են։ Որտեղում ենք մեր հայացի բարեարների, որքան հնարավոր է շատ կրկնել պլաստիկի վերանշանման գործարաններ եւ փրկեք մեր բոլորակը, որ ունի իմ ու քո օգնության կարիքը։ Միացեք մեր նախագծին, հենց հիմա եւ այստեղ։